Ռադիոակտիվ աղտոտվածությամբ ավտոմեքենա Մեղրիի սահմանային անցակետում առաջին անգամ գրանցվել է 2011-ի հունիսի 4-ին։ Ճապոնական արտադրության Mitsubishi Pajero ավտոմեքենան աղտոտված էր ցեզիում 137 իզոտոպով։ Չնայած մեքենան Ճապոնիայից չէր մտել մեր երկիր, բայց ճապոնական արտադրության է։ Իսկ նման իզոտոպեր կարող էին առաջանալ Ֆուկուշիմայի ատոմակայանի վթարից։ Չի բացառվում, որ այն աղտոտվել էր Ճապոնիայի աղետից հետո։ Սակայն սա դեռ փաստ չէ։ Մեքենայի փաստաթղթերում նշվում է, որ այն Դուբայից է բերվել, իսկ տարածիկ երկիրն Իրանն է։ Մեքենան վնասազերծվել է։ Ինչու ռադիոակտիվ աղտոտվածությունն ավելի վաղ չէին նկատել Դուբայում և Իրանում։ Ռադիացիոն անվտանգության մասնագետը բացատրում է, սահմանային այլ անցակետերի համեմատ մեր չափանիշ նիշներն ավելի խիստ են։ Փոսքը գնում է այն աղտոտվածներ, որ ընդհանրապես այնքան չնչին են, որ որևէ վտանգ չեն ներկայացնում։ Մեր պահանջները բավական խիստ են։ Դրա համար, երբ որ մենք պահանջում ենք ինչ-որ մի բան աղտահաներ, նշվում է, որ ընդհանրապես մաքրել։ Mitsubishi-ն առաջինն էր, բայց ոչ վերջինը։ Անցյալ տարվանից սկսած Հայաստանի սահմաններին 9 նման մեքենա է գրանցվել։ Երկուսը վնասազերծվել է, մյուսները մաքրելը մեր գործը չէ, քանի որ Հայաստանը միայն տարածիկ երկիր է դրանց համար։ Այդ մեքենաների հարցերով կզբաղվեն այն երկրները, ուր դրանք ուղևորվում են։ Ֆիքսվեց, որ մեքենան մաքուր է, խնդիր չկա, որևէ խնդիր չի երևում, մեքենան կազատվի։ Եթե ոչ, ուրեմն կորոշ մեկ այլ որոշում կընդունվի, որով կարող է նա, ասենք թե, օտարվի դառնալ թափան։ Ռադիոակտիվ աղտոտվածությամբ վերջին ավտոմեքենան Հայաստան է մտել 1 ամիս առաջ։ Այն վնասազերծվելուց հետո հանձնվել է սեփականատիրոջը։ Միջուկային և ռադիացիոն անվտանգության գիտատեխնիկական կենտրոնում վստահեցնում են, անհանգստանալու կարիք ամենևին չկա։ Ճապոնական ռադիացիան Հայաստանի համար վտանգավոր չէ։ Սպարտակ Գրիշյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։